Anvert spasum u haverjakan karot. Այս բարերը թերևս ամենադիպուկն են բնութագրում նրա իրական հոգեվիճակը։ Նրա մանկությունը ևս համընկավ Արցախյան առաջին պատերազմի հետ։ Վեցամյա աղջիկը հայրիկին վերջին անգամ տեսավ իր ծննդյան օրը։ Հայրը մեկնեց պատերազմ ու կորավան հետ։ Ձեր սիրելի դերասանուհին սակայն այսքան տարիներ անցել չի դադարել սպասել ու հավատալ, որ գուցե մի հրաշքով նորից հայտնվի հայրը։ Այսօր միասին կքայլենք Սիրանուշ Լազյանի կյանքի ուղիներով։ Սիրանուշ Լազյանի մանկությունը նրա կյանքի ամենադժվար շրջանն է եղել, եւ չնայած այս հանգամանքին դերասանուհին հաճախ է ցանկանում տեղափոխվել այնտեղ։ Մտովի վերադառնում է մանկության այդ աշխարհ ու փորձում փարատել կարոտը։ Կարոտն այն հարազատների, որ այսօր չկան, չկան միայն ֆիզիկապես։ Այդ դժվարություններին դեռ կանդրադառնանք, բայց անկախ ամեն ինչից կյանքի այդ շրջանը Սիրանուշը լուսավոր ու քաղցր է համարում, խնամքով պահում ու պահպանում սրտի մի թաքուն անկյունում։ Կյանքի բերումով ես մեծանալով տատիկ պապիկների սիրելի թորնիկ լինելով, հիմնականում իրենց հետ մեծանալով, իրենց էլ եմ շատ կարոտում։ Իրենք հիմա կողքից չեն, երկու կողմի տատիկ պապիկներս էլ, ու ես շատ կարոտում եմ իրենց, անընդհատ իրենք իմ մտքի մեջ են, ես իրենց թորնիկն եմ եղել, երևի ամենասիրելի երկու կողմից էլ, երեսառած եմ եղել շատ տատիկ պապիկների կողմից ու լինելով երրորդ երեխան մեր տանը, մամաս այսպես մի քիչ էլ կապրիզնի երեխա կամ ակոր երեխա, ամբողջովին նվիրել է իրենց, նույնիսկ այդպես մամայիս ծնողների կողմից ասում էին, որդեգրած երեխա է ինքը, շատ ապրել եմ իրենց հետ, մինչև դպրոցական ժամանակաշրջանը։ Կամակոր ուղղակի պահանջների առումով, բայց նաև օրինակ շատ արագ ընկալել եմ ամեն ինչ։ Պապիկս ասում էր, որ 4-5 տարեկանում ես հեքիաթը, որ պատմում էի, Հովհաննես Թումանյանի են բոլորիս տան եղած գրքում հեքիաթների, ես պատմում էի, կարդում էի քեզ համար, դու մատը դնում էիր, տեսողական հիշողությունս է զարգացրել այդպես, և հավասար ինձ հետ կարդում էիր գիրքը։ Ուղղակի երևի թե ժամանակներն են այնպիսին եղել, մամայիս հետ էլ, որ շատ չեմ ապրել, որովհետև պապս անընդհատ բացակայել է ու ես էլ լինելով այդպես կամակոր, ինձ նույնպես տարել են, չեն տեսել գուցե իմ այդ խորությունը ու համակերպվել են, դե այն ժամանակներում կարծում եմ, որ երեխաներին ավելի ազատ և ավելի վստահել են մանկության այդ շրջանները վայելելու համար, դրա համար երևի չեն նկատել նաև իմ շատ ավելի հարցերի ներքինով մոտենալու այդ փաստը։ Մանկական երջանկությունը կար։ Հիմա տխրում եմ, որ այդ դպրոց գնալու ճանապարհին ոչ ոք չի երջանկանում։ Մենք երջանկանում էինք 2 մետրանոց ձյան վրա թավալ գալով, 8-38 համարի կոշի կակած։ Ես թերևս սենց սերնդից եմ, ով տարական դասարաններում գրեթե ոչինչ չէինք սովորում, որովհետև ցուրտ էր դպրոցներում, ձեռնոցներով գրելը հարմար չէր, երջանկանում էինք կաթի և այդ մեկ պեչենյայի ուտելուց, սպասում էինք, մի ամբողջ դասաժամը անցնում էր այդ կաթը բերելու, կաթի փոշին, կաթը մի քիչ շքեղ է հասված։ Այս ամեն ինչից մենք երջանիկ էինք, որովհետև համարում էինք, որ այդ ինչ-որ բան ենք կերել, կաթ ենք խմել։ Սիրանուշի հայրը Արցախյան առաջին պատերազմի ակտիվ մասնակիցներից էր, Պավել Լազյան, արաբո ջոկատի անդամ։ Դերասանուհու հիշողություններում հոր հետ կապված դրվագները շատ քիչ են, բայց որոնք էլ կան, ամուր է պահում, որ հանկարծ դրանք էլ բաց չթողնի ու մնա առանց հոր։ Այդ տարիներին փոքրիկ աղջիկը շատ քիչ է հնարավորություն ունեցել տեսնելու հայրիկին, անընդհատ մարտի դաշտում էր, ինքն էլ տատի ու պապի հետ։ 6 տարեկան էր ու ծննդյան օրը պետք է նշեր, նշեց, բայց առանց հոր։ Հենց այդ օրը Սիրանուշի հայրը դարձյալ մեկնում է ռազմաճակատ և այլևս չի վերադառնում։ Շուշիի ազատագրումից հետո հայրս վիրավոր է եկել, մի քանի օր ծնկի մեջ պատրոնը մնալուց հետո բորբոքում է եղել, հետո ինքը պապայի հրամանատան էր ասում, որ ոտքերի հետ խնդիր է ունեցել, այդ շատ քայլելուց ուռած է եղել եւ այլն, եւ մեկ էլ այդ դրվագն եմ հիշում, որ պապայի ոտքերը մաման
նվանում էր, այդ դրվագն էլ եմ հիշում։ Եվ տատիկը դրա համար գյուղից խնամելու համար է եկած եղել։ Մայրական բնազդը երբեք ու երբեք չի խափում, հիմա ես մայր լինելով դա հասկանում եմ։ Չնայած պապայի դեպքում, որքանով որ իրեն նկարագրում են, կարծում եմ, որ իր համար մարտի դաշտում գտնվելը շատ ավելի կարևոր է եղել, քան իր ծնողներին ցավեցնելը, հիմա սխալ գուցե հնչի ես արտահայտությունը, բայց դա այդպես է եղել այդ ժամանակ։ Եվ քանի որ պապան վիրավոր է եղել այդ Արցախ Շուշի ազատագրումից հետո, կարծեմ իրեն ասել են, որ դու 4 երեխա ունես, այլևս մի շարունակիր։ Մենք այսպես գիտենք այդ պատմությունը, որ գնացել է զենքը հանձնելու, որ այլևս չի կռվելու։ Կանչել են, ասել են՝ արի հանձնի, ինքը գնացել է զենքը հանձնել։ Դե բնականաբար խափել եմ ես։ Եվ ինքը այդպես ցավոտ ոտքով մնացել է ու չի եկել։ Տատիկս ամեն օր մեր շանը կապելով մուտքի մոտ շատ խորը հայացք էր նետում, ապ, Սևանի ապ, մենք շատ սիրուն տեղ ենք ապրել, շատ, շատ, Սարի Դոշի տուններ, վերջի տուններ մեր գյուղի, և այդ տարածքից ամբողջությամբ է Սարի և Սևանա լճի հարթություններ երևում, ու ինքը շատ հեռու և շատ խոր հայացք էր գցում, հետագայում ես հասկացա, որ այդ հայացքը սպասման հայացքներ։ Ու ինքը միջև վերջել այդ հայացքով այդպես տարավ իր հետ։ Իմ մաման մինչև հիմա սպասում Մխիթարվում ա գերիների փոխանակման ժամանակ, հիմա, հիմա բան եմ ասում, ինքը սպասում ա, որ գուցե իր ամուսնուն 2007 թվականին Շանթ հեռուստաընկերության լուրերով մենք իմանում ենք, որ այդ խումբը 92 թվականի 28-ի գիշերը լույս 29-ին ոչնչացված է եղել։ Դաժան բան ա, որ մենք 4 երեխա հավաքվում ենք ու ման ենք գալիս այդ դիակների մեջ, մեր հոր դիակը, որպեսզի մխիթարվենք, որ ինքը չկա։ Ու ես անկեղծ չգիտեմ էլ, թող ինձ Աստված հուշում անի, եթե ես ճիշտ եմ այս արցում, ես չգիտեմ էլ ում նկարն եմ սքրին արել, և իմ հեռախոսում պահում եմ և պարտադիր նայում եմ։ Ես նայում եմ մեռած մարդու ֆոտոն, չգիտակցելով, որ իմ հայրն է, թե իմ հայրը չէ, ուղղակի նմանացնելով, դա շատ վատ որակով այդ ֆոտո։ Բայց այդ տատիկի բնազդը երևի հիմա ինձ մոտ այդքան ուժեղա, որ ես մտածում եմ, որ դա ինքն է, ու ես իմ կարոտը այդպես եմ առնում, գոնե հասկանալով, որ հայրս մահացած է։ Որովհետև դաժան բան է այդ անհայտ կորած կարգավիճակը, շատ ավելի հիմա գուցե ցավեցնեմ շատ ծնողների ու շատ մայրերի, բայց ես պատերազմը 20 թվականի որ սկսվեց, շատ մամաների ասում էի, արդեն երբ որ հասկացել է ինչ է կատարվում, ասում էի, գտեք էլի, դենքը հանձնել, գտեք էլի։ Ու ինձ անից նեղանում էին մարդիկ, այդ հույսը լավ բան է, բայց այդքան 20-25 տարի հուսալը ինքը քեզ կրծոտում ա ներսից, քո հոգեկան աշխարհը խանգ, դու պատասխան չես ունենում որևէ մեկին տալու։ Ծիրանուշի շրջապատում այդ տարիներին շատերն էին զգուշավորությամբ հայրիկ բառն ասում, չէին ցանկանում նեղացնել ու ցավեցնել նրան, հատկապես որ մի անգամ այդպիսի դեպք արդեն եղել էր ու փոքրիկ Ծիրանուշը ինչ ցավ էր զգացել ընկերուհու հայրիկին և մայրիկին միասին տեսնելիս ու նաև նրա շուրթերից հայր բառը լսելիս։ Ես փոքր ժամանակ շատ վատ քայլ եմ արել մեկից, ում հիմա ուզում եմ ներողություն խնդրեմ, իսկապես ուզում եմ, որովհետև հիմա եմ հասկանում, ինչքան եմ ցավեցրել։ Պապայիս ընկերոջ աղջկա հետ մենք միասին գնում էինք դպրոց Թաթևիկի հետ,
ես գնում էի իրենց տուն, իրենք առաջին հարկում էին ապրում։ Բացում էի դուռը, բաց է ժամը 8-ին, մենք պետք է գնում ենք Տաթևիկի հետ միասին դպրոց։ Մի անգամ իրենց ննջարանի դուռը կիսով չա բաց էր։ Եվ ես տեսա իր մամային ու պապային միասին անկողնում պարկած։ Այդ դրվագը ինձ համար, որտեվ եթե ես մեծանայի մեր տանը, գուցե տեսնեի շատ, բայց այդ դրվագը ես երբևէ չէի տեսել, որ մաման ու պապան իրար հետ նույն մահճակալին պետք է քնած լինեն։ Ու ես դրանից հետո շատ ջղայնացել էի Տաթևիկի վրա, ոնց կարելի, ոնց տենց բան կա, թույլ չէի տալիս Տաթևիկին իմ ներկայությամբ իր պապային պապա ասեր, որի համար ներողություն եմ խնդրում քեզնից, որովհետև դա աշխարհի լավագույն բառն է, եւ ես իմ ներկայությամբ թույլ չեմ տվել, որ դու քո պապային ամբողջությամբ վայելես, կներես։ Բայց հիմա վայելում եմ, երբ որ իմ աղջիկները պապ, դե բնականաբար արդեն մեծ տարիքում ու ուզում եմ, որ իրենց մանկությունը այդ իրենց հայրիկին ամբողջությամբ վայելեն, որովհետև այդ հիշողությունը ամբողջ կյանքի համար է, եւ թող այդ իդեալական, որքան էլ ուզես բնականաբար իդեալական ընտանիքում իրենք չեն, ու չգիտեմ իդեալականը որն է, բայց ես ամեն ինչ անում եմ, որ իրենց հոր հետ կապը շատ ամուր լինի եւ շատ ամուր է։ Հոր սպասումը Սիրանուշին երբեք հանգիստ չի տվել։ Փոքրիկ աղջիկն անգամ դպրոցական տարիների միջոցառումների ժամանակ հայացքը մի կետի հառած, բանաստեղծություններ ասելիս աչքը ճամփին է եղել։ Հոր համար են եղել այդ բանաստեղծությունները, գուցե գահ հանկարծ, եւ այդպես երկար տարիներ։ Այսօր անգամ հիշում է, տանը խոսակցությունների պատճառ էր դարձել։ Արդյոք քրոջ ամուսնության համար միջոցառում կազմակերպեն, թե ոչ։ Տատը դեմ էր, առանց հոր թորանն ամուսնացնել չէր ցանկանում, իսկ մայրն ու հորեղբայրներն ընդհակառակը պնդում էին, ամեն ինչ ավանդույթի համաձայն պետք է արվի, զուռնա դհոլով։ Գուցե ամուսինը, եղբայրը հենց այդ պահին ներս մտնի։ Ես հիմա ուզում եմ խոստովանեմ, չարեցի հարսանիք, չնայած նշան դրեքի արարողությանը և նույնը սպասում էի, որովհետև չէի ուզում ցավեցնել ինձ ու սպասել, ու չէի ուզում իմ արարողությունը այդ ամենը երջանիկ օրերից մեկը կիսատ լինի, շատ նման լինելով պապային, հոգեբանորեն շատ կապված եմ եղել և շատ ծանր եմ տարել իր բացակայությունը, ընդհուպ մինչև այն աստիճան, որ սկսել եմ քիչ խոսել, չշփվել մարդկանց հետ։ Դե այն ժամանակ հոգեբանների ֆունկցիան այդպես շատ չի եղել, այդպես նույնիսկ բժիշկների են տարել ինձ, մինչև հորաքույրս ինձ տարել է թատերական ստուդիա, որպեսզի ես կարողանամ շփման եզրեր գտնել հասարակության հետ։ Հորաքրոջ այդ քայլն էլ ճակատագրական դարձավ Սիրանուշի համար։ Մշտապես բժիշկ վիդային դառնալու երազանք ունեցող աղջկան գրավում է թատրոնն ու բեմը։ Հարազատների կարծրատիպային մոտեցումների պատճառով, թե իրենց աղջիկը չպետք է սովորի Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, Սիրանուշը բժշկական ուսումնարան է ընդունվում։ Ժամանակի ընթացքում, սակայն, զգում է, որ բժշկությունն իրենը չէ, և միջոցառումներից մեկն էլ փոխում է նրա կյանքի ուղիները, և բարձրագույն կրթություն չունենալ ամենևին չի խանգարում, որ նա հաջողի իր ոլորտում։ Միջոցառումներից մեկի ժամանակ Հակոբ Ղազանչյանը ներկա է լինում Պատանի հանդիսատեսի թատրոնի այն ժամանակվա գեղարվեստական ղեկավար, և ես այդ միջոցառման ժամանակ արտասանում եմ, ասմունքում եմ բանաստեղծի Մանուել Ադամյանի գրքի շնորհանդեսներ մի քառատող, և պարզվում է, պարոն Ղազանչյանը թատրոնում ներկայացում է անում Մոնթեի կյանքներ, որտեղ այդ բանաստեղծությունը պարտադիր արտասանվում է, ու դերասանուհին, ով խաղում էր այդ ներկայացման մեջ, շատ արագ գնում է Ֆրանսիա, Սուսաննա Բաղդասարյան ջան, շնորհակալություն քեզ Ֆրանսիա մեկնելու համար, փոխարինող է փաստորեն ման գալիս, տեսնելով այդ քառատողը համընկել է, զանգում է Լաուրա Սամվելևնային, բայց այդ աղջիկը մի հատ թող գա էլ, ես ներկայացման մեջ արագ, այ Լաուրա Սամվելևնան զանգեց մեր տուն, ես իհարկե
գիշերվա ժամը 7-ին տատիկիս հետ արագ գնում ենք թատրոն, այդ շենքը ընդհանուր իմ շենքն էր, պատանի հանդիսատես է թատրոն, դա ստուդիան ներքևում էր, թատրոնը վերևում և ես պարտադիր բոլոր ներկայացումները այն ժամանակ բալկոնը կար նայում էի, գնացի, խաղացի այդ ներկայացումը շատ կարճ փորձով, երկու փորձ եմ արել ընդամենը խաղացի, մի 5-6 անգամ խաղալուց հետո ինձ ասացին գնա դիմումդ գրի, մեր Իշխանը Ղարիբյան, Լազյան ինչի դիմումդ գրի, նույնիսկ չեմ գիտակցել ոնց եմ վազել այդ դիմումը գրելու, հասկանալով, որ ես ուսումնանում սովորում եմ, ես բարձրագույն կրթություն թատերական չունեմ, բայց այդ հնարավորությունը ինձ տրված է, չեմ էլ մտածել ինչ եմ ասելու մամային, գնացի գրեցի, ու այդ օրվանից մինչ օրս Պատանի հանդիսատեսի թատրոնի դերասանուհի եմ, մաման իհարկե շատ ավելի ուշ է մացա, որ ես թատրոնում պետական աշխատող եմ, 2-3 ամսվա աշխատավարձս պահել էի, 14,440 դրամս, և այդպես մի օր մամային տվեցի, ասեցի ես արդեն աշխատում եմ, բայց ուսումնարանում ունեի բավականին լուրջ բացականեր, մի կերպ ավարտեցի ուսումնարանը, դիպլոմը բերեցի տատին տվեցի. Շանթ հեռուստաընկերության արդեն 30 ամյա պատմության ընթացքում բազմաթիվ սերիալներ են նկարահանվել, որոնցից յուրաքանչյուրն իր ուրույն տեղն ու դերն ունի հայկական հեռուստատեսային պատմության մեջ, դրանցից յուրաքանչյուրն իր դերն ու հետքն ունի նաև հենց իրենց դերասանների կյանքում, որոգայդ փոխնակ մայրը այրված անուրջներ, Սիրանուշ Լազյանն այն դերասանուհիներից է, ով դեռ 2000-ականների սկզբում է հայտնվել Շանթում և իր մասնատությամբ նկարահանված նովելներով փորձել հեռուստադիտողներին ինչ-որ բան ուսուցանել, բացառություն չէ, կախվածություն հեռուստասերիալը, որը ներքին գործերի նախարարության հետ համագործակցելով այնքան արդիական ու արդեն կենսական խնդրի մասին է բարձրաձայնում և փորձում իր հերթին կանխել անդառնալին ու փրկել ճակատագրեր։ Տեսեք, առաջին անգամ ես տեսել եմ պրոֆեսիոնալ վերաբերմունք դերասանի Շանթում, որոգայթ էին նկարում է ճմնեք, ես փոքրիկ դեր ունեի, քարտուղարուհի էի խաղում, պրոֆեսիոնալ դերասանների հետ, մենք, ես հիմա, որ անդրադառնում, հասկանում եմ, որ մենք ֆիլմ ենք նկարել, հիմա այն ինչ-որ սերիալներում տեղի ա ունենում, ես հասկացել եմ, որ այդ իմ, և ուրախ եմ, որ ես սկսել եմ շատ լուրջ վերաբերմունք ունեցող մարդկանց հետ, հեռուստասերիալներին լուրջ վերաբերմունք ունեցող, որովհետև հիմա շատ սերիալներ դարձել են այսպես, սենց այնքան, որ սերիալը նկարենք գնա, դադարից հետո սա իմ կախվածությունը, իմ երկրորդ համագործակցությունն է, միշտ ընտրում եմ որտեղ նկարվել տարբերակը, միշտ ես պետք է իմանամ կերպարի քանակը և զբաղվածությունը ինձ համար կարևոր չէ, կարևորը ես որտեղ եմ խաղում և ինչ եմ խաղում, թեկուս փոքր դերեր, ես շատ լուրջ եմ մոտենում այդ հարցին և ես կախվածությունում ես կիմայի շատ եմ սիրում, որովհետև ես կարգի մամաներ շատ կան, ովքեր տեղյակ չեն, իրենց ընտանիքում ինչ հակատարվում, ովքեր ենքան պարզ, ենքան միամիտ մարդիկ են, ով չի կարողանում պողնորոշվի, լավն ու վատը չի տեսնում։ Եվ ես այս կերպարով ուզում եմ այդ ընտանիքներ մտնել, ցույց տալով, որ մամաներ ջան, մի փոքր ուշադիր եղեք ձեր ընտանիքում ինչ է կատարվում, և ես հեռուստանախագծի համար եմ շատ ուրախ, այն ինչ կատարվում է հիմա մեզ մոտ այդ թմրանյութերի հետ կապված շատ վատ մակարդակի վրա է, բարձր մակարդակի վատ իմաստով, ու ուրախ եմ, որ մենք այս սերիալով գոնե կկարողանանք ընտանիքներում ասել, որ մամաներ ջան, պապաներ ջան, այդքան կարիերիստ մի եղեք, այդքան մի քիչ ուշադրություն դարձրեք ու տեսեք, թե ինչ է կատարվում այսօր։ Որքան էլ հիմա ասում եմ, բայց կարող է հակառակ, ոչ, դուք պետք է ընդհանրապես այն ինչը, որ տեսեք, ես խաղում եմ հիմա Կիմային, խաղում եմ մարդու, ում ես գիտեմ, մենք դերասաններս շատ լուրջ ենք մոտենում մեր կերպարներին, մենք տեսնում ենք այդ մարդկանց, ովքեր կան, և վերցնում ենք իրենց,
Հիմա ով որ որ նայում է, ինքը գիտի, որ ես իրան խաղում եմ։ Իսկապես ինքը գիտի, ես իրան ասել եմ, որ ես քեզ եմ խաղում։ Այն ինչ որ ես տեսել եմ այս հեռուստային ընկերությունում, Շանթում, պարահանդեսը, սուպերստարը, 4 սերիալեր նկարվում միաժամանակ, ու այդ աուրան, որը որ կար հեռուստային ընկերությունում, երբ որ դու տեսնում էիր քո կոլեգային այն մյուս սերիալում, «Ա, բարև, բան է, բուֆետում ինչ էր կատարվում»։ Ես այդ երջանիկներից եմ, ովքեր այդ ժամանակաշրջանում աշխատել են, և ես էլ երկրորդ բալիկովս ղիեի, այդ վերաբերմունքը դերասանին և այդ աուրան, որը որ տիրում էր, չգիտեմ, ոնց որ Հոլիվուդում լինեինք, մտնում էինք, բոլորս իրար տեսնում էինք դերասաններով։ Ես ուզում եմ, որ շարունակական լինի, Աստված առաջ, ամեն ինչ լավ է լինելու։ Ես վստահ եմ, որովհետև եթե դու ունես նպատակ, նպատակիդ հասնելու համար այդ ցկտումը շատ մեծ պետք է լինի, և կարևորը ունենալ նպատակն է։ Եթե մենք ունենք նպատակ լավ բաներ անելու, ուրեմն մենք պետք է անենք այդ լավ բաները։ Հաղթահարելով բազմաթիվ փորձություններ ու հասնելով երազանքին, Սիրանուշի կյանքում դժվարություններն էլի շարունակվում էին։ Բարձրագույն կրթություն չունենալը շատ էր խանգարում արդեն թատրոնում աշխատող աղջկան։ Ընկճված էր ու թերահավատորեն էր մոտենում ապագային, միթե ճիշտ ճանապարհին է և միթե չպետք է շարունակեր բժշկական ոլորտում հմտանալ։ Եվ հենց այս բարդ իրավիճակում նրա կյանքում Սամվելն է հայտնվում։ Երիտասարդ, ով ընդհանրապես բանակից նոր էր վերադարձել և եկել էր թատրոն, որ հրաժարվի բեմից, և հենց այդտեղ էլ սեր առաջին հայացքից։ Երկուսի ճակատագրերը բեկվեցին միանգամից, ու արդեն 18 տարի։ Թիկունքը, քանի որ չունեի ու ես ամեն ինչ ինքնուրույն էի անում, շատ մենակ էի, ես մամայիս և ընտանիքիս հետ չէի կարող կիսվել իմ ընկած վիճակներով, որովհետև իրենք ասեն, դու ես ընտրել, դու էլ ուրեմն, բայց մենք ինչ անենք, և գիտակցում էի, որ իրենք չէին կարող օգնել։ Սամվելի հայտնվել Եդգալը թատրոն, ինք բանակից եկավ ու եկել էր թատրոն ասելու չէ, ըստ իրեն ինքը տեսել այն սիրահարվել է և մնացել է թատրոնը, այո։ Ինձ ուշ տվեց, որ ես հասկանամ, թե իմ միսիան ես կյանքում որն է, ինքը իմ ինքնագնահատականը բավականին բարձրացրեց։ Իմ ու Սիրանուշի պարագայում անկեղծությունը միշտ գործում է, եթե նույնիսկ պետք է ցավեցնենք իրար, մենք անկեղծ ենք լինում, որովհետև ավելի լավ է այդ պահին ցավ ապրի դիմացինը, բայց իմանա ճշմարտությունը, որպեսզի կարողանանք լուծել այդ խնդիրը, քան թե թաքցնենք կամ պահենք կամ գուցե մեր կյանքում դեռևս, եւ դա Աստված այդպես է լինի, այնպիսի գլոբալ խնդիր չի եղել, որ անհաղթահարելի լինի եւ որի հետևանքով մեր ընտանիքը կամ մեր հարաբերությունները տուժեն։ Համենայն դեպս մենք մեկս մյուսին երևի թե ինտուիտիվ, չգիտեմ, երևի թե ինչ որ մի զգայարանով կարողանում ենք հետևել, գուցե գաղտնի, եւ այն պահերին, որ պետք է յուրաքանչյուր ստիկունքից հարված ստանանք, անմիջապես կանգնում ենք այդ հարվածի դիմաց և կարողանում ենք վերացնել հարվածը։ Մենք լուրջ ընկերներ էինք, մարդ, որ ինձ որպես ընկեր խորհուրդ էր տալիս շատ-շատ դժվարություններից դուրս գալ, ինչպես։ Հետո երբ որպես մենք երևի նշանվենք, ասի, այստեղ ուրեմն ամեն ինչ լավ է, և ես ուզեցի, որ Սամվելը լիներ իմ երեխաների հայրը, ես Սամվելի հետ կազմեի ընտանիք, որովհետև իր դիվանագետ տեսակը և կյանքի, և ոլորտում թատերական, և անձնականում, մեկը մյուսին չխառնելը, մենք տեսեք 18 արդեն տարվա ամուսիններ ենք, մենք երբևէ մեր անձնականը թատրոն չենք տարել, թատրոնն էլ չենք բերել տուն։ Բազմաթիվ խնդիրներ ենք ունեցել, խնդիրները տարբեր տեսակի և տարբեր որակի են եղել, բայց էլի եմ ասում, մենք միշտ ամուր բռնել ենք մեկս մյուսի ձեռքը, կարողացել ենք իրար երեսին ասել ճշմարտությունը, կարողացել ենք լուծել խնդիրները և կարողացել ենք գնահատել մեկս մյուսի հաջողությունը, որովհետև սա էլ է շատ կարևոր։ Կան զույգեր, կան ընտանիքներ, արվեստագետներ, ովքեր չեն կարողանում գնահատել իր կողակցի հաջողությունը, և քանի որ մենք էգոիստ ենք, հերիք չի, միատել արվեստագետը կրկնակի էգոիստ է, չի կարողանում ռեալ գիտակցել իր կողքինի հաջողությունը, բայց իմ ու Սիրանուշի պարագայում վստահաբար ասում եմ այսպես է, եթե ես որևէ հաջողություն եմ ունենում,
Ընդհանրենք որևէ լավ դեր եմ ունենում, որևէ իմաստնագիտության մեջ ձեռք բերում եւ այլն, Սիրանուշը ինձնից շատ է ուրախանում։ Առանց սիրո այս ամեն ինչը հաղթահարել չէր կարող։ Ես չգիտեմ տարիների ընթացքում այդ սերը ինչ է դառնում, ինչ անուն է ունենում, բայց ես եւ Սիրանուշը առանց մեկս մյուսի չեմ ասում, չենք կարող մի ժամ, 10 ժամ էլ կարող ենք, բայց ընդհանրապես չենք կարող առանց մեկս մյուսի։ Սա շատ կարևոր է, երբ որ դու դա գիտակցում ես, որովհետև յուրաքանչյուրս էլ վերլուծում ենք, ասում ենք, դե լավ, ենթադրենք, եթե ինքը այս պահին իմ կողքը չլինի կամ այս ժամանակահատվածում ինչ կլինի, ես միանգամից հետ եմ գալիս, ասում չէ, թող այդպես չլինի։ Այսինքն սա նշանակում է, որ սերը կա, սերը առանց սիրո մի քիչ դժվար կլիներ այս ամեն ինչը։ Ինքը օգնում է միշտ ինձ։ Ինքը դեռ իմ լավագույն ընկերն է։ Այն ժամանակ, երբ որ ինքը ինձ այդ ընկճախտից հանեց, ինքը այդ ընկերն է դեռ։ Ես իրեն միշտ ասում եմ, ուզում եմ հասկանամ, այս ընկերությունը ճիշտ է, թե արդեն ճիշտ չի, գուցե մենք այդ ընկերության արանքում մոռանում ենք, որ ամուսիններ ենք։ Դա իսկապես շատ վտանգավոր բան է։ Բայց չէ, ինքը իր աղջիկների հետ էլ ընկեր։ Այդ ընկեր, երբ որ ես կորցնեմ իմ ընկերոջը, այդտեղ սերը մի քիչ կքչանա, դրա համար ես չեմ ուզում կորցնեմ իմ ընկերոջը։ Կյանքյուղիներով հաղորդաշարի գործընկերն է Բախտամյան Սվիթային, ներկայացնում է անուշահամ կոնֆետներ, պատրաստված բնական չորացված ջրերից, պատված շոկոլադով։ Բարձրորակունք, սերտիֆիկացված մասնագետներ, հայկական արտադրանք և, որ ամենակարևորն է, առանց հավելումների, կարող եք գտել քաղաքի լավագույն սուպերմարկետներում։ Սիրելի Սիրանուշ, կարծում եմ Բախտամյան Սվիթի այս քաղցրավենիքը հաստատ կքաղցրացնի ձեր օրը։ Շնորհակալություն, ես շատ եմ սիրում քաղցր։ Կյանքյուղիներով հաղորդաշարի գործընկերն է նաև Էկոփենայի, ներկայացնում է հայկական արտադրության ձեռքով պատրաստված էկոգրիչներ։ Մեր գործընկերոջ յուրահատուկ գրիչների պոչիկը պարունակում է անակնկալ բույսի սերմեր։ Միջուկը վերջանալուց հետո տնկում եք այն հողի մեջ, պոչիկը ներքև, իսկ թե ինչ եք ցանել, կիմանաք միայն ծլելուց հետո, բայց իհարկե սիրելի Սիրանուշ, չմոռանաք ջրելու մասին։ Շնորհակալություն, շատ յուրահատուկ նվեր էր։ Մեր գործընկերը եւս մեկ անվանական գրիչ ունի ձեզ համար։ Շնորհակալություն։ Եվ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Prime Hall ռեստորանային համալիրին, մեր նկարահանումներին աջակցելու եւ այս գեղեցիկ անկյունը մեզ տրամադրելու համար։ Ռեստորանային համալիրը գտնվում է Եղվարդի խճուղի Զոր 3 հասեյում, առանձնանում է իր խոհանոցով եւ խոհարարական պրոֆեսիոնալ թիմով, որոնք մատուցում են հայկական եւ եվրոպական խոհանոցի կատարյալ միքս։ Այստեղ գիտեն գեղեցիկ երեկոների բանաձևը։ Սիրանուշ Լազյանն այսօր երջանիկ կին է ու երկու երեխաների երջանիկ մայր։ Վստահ է, կյանքում պետք է նպատակներ ունենալ ու ապրել հանուն այդ նպատակների։ Հասկանալով, որ ես ուզում եմ ունենալ ամբողջական Հայաստան, շատ-շատ ուզենալով, ես չեմ ուզում, որ այլևս լսվի կրակոցի ձայներ։ Ես չեմ ուզում այլևս երաբուլուրում փոսեր փորվեն։ Thank you.